վերածնունդ կամ ռենեսանս։ Ահա այս խորագիրն է կրում մեր այսօրվա համաժողովը։ Մենք օգնում ենք, որպեսզի Հայաստանում եւ Արցախում ամեն երեխա ունենա հնարավորություն ստանալ լավ կրթություն եւ բացահայտի իր ամբողջ ներուժը։ Մենք փոքր քայլերից ենք սկսում, քանզի գիտենք, որ մեծ փոփոխությունները սկսվում են փոքր քայլերից։ Ես Գայանեն եմ, դպրոցական եմ ու գիտեմ, որ մեզ պետք է մի նոր աշխարհ։ Կրթության ոլորտում գործողություն ծավալող յուրաքանչյուր անձի նպատակն է ունենալ կիրթ սերունդ եւ գիտակից քաղաքացիներ։ Մեր կրթական համակարգը կհաջողի, երբ որ մենք կարողանանք այստեղ գնալ դեպի իրական բովանդակություն ունեցող ձևակերպումներին եւ այդ սովորողակենտրոն միջավայրը դարձնենք մի բան, որը իրողություն է, ոչ թե միայն սիրուն բարակապակցություն։ Հայկական վերածնունդի ձեր տարբերակը։ Վերածնունդը կլինի այն դեպքում, երբ դու գիտակցես քո սխալները համակարգային սխալների մեջ, գիտակցես քո հնարավորությունները համակարգի հնարավորությունների մեջ եւ գնաս վերածնունդի ինքդ ու տանես համակարգը ու պետությունը։ Մենք չենք կարող չունենալ խիստ գրագետ, խիստ պատրաստված, նախաձեռնող հմտություններ ունեցող երիտասարդներ, պատանիներ սովորող։ Մենք ուղղակի դատապարտված ենք ունենալու այդպիսի սերունդ, եւ պետք է ամեն ինչ անենք դա ունենալու համար։ Ես ուզում եմ տեսնել մեր օրյա կրթական համակարգի վերելքը, որտեղ յուրաքանչյուր ուսուցիչ կկարողանա հպարտորեն նշել, որ իրեն արդարացիորեն համարում է հետևորդը եւ կոլեգան այն մտավորականությամբ, ովքեր հիմք դրեցին հայոց դպրության։ Շնորհակալություն։